Համակարգիչը դարձավ չեմպիոն աշխարհում առաջին անգամ արհեստական ինտելեկտը հաղթեց չինական շախմատի գո խաղի Եվրոպայի եռակի չեմպիոնին։ Սա արհեստական բանականության առաջին հաղթանակն էր մարդու նկատմամբ։ Աշխարհի չեմպիոնի հետ հաջորդ խաղը կլինի այս ամիս։ Արհեստական ինտելեկտի և մեզ տվյալների դարում գիտական հայտնագործությունների մասին է պատմում Արամ Գալստյանը, Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի դոցենտը, որը ղեկավարում է բազմաթիվ գիտական նախագծեր, բացառիկ դասախոսություն է կարդում պոլիտեխնիկցիների համար։ Թվային դարում տվյալները շատանում են, պետք է կարողանալ դրանք զտել, գտնել այն, ինչ արժեքավոր է։ Արգելքներ չկան ուսանողների համար, ինտերնետի շնորհիվ, տարբեր ձևի կապերի շնորհիվ հնարավոր է ցանկացած թեմայի մասին ինչ-որ կարծիք ձևավորել, սովորել, ու հետո այդ գիտելիքները աշխատեցնել ինչ-որ պրոբլեմ լուծելու համար։ Արամ Գալստյանը ԵՊՀ ֆիզիկայի ֆակուլտետի շրջանավարտ է, Հյուտայի համալսարանում պաշտպանել է գիտական թեզը։ Արդեն 16 տարի Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի առաջատար գիտաշխատող է, նրան հետաքրքրում է խելացի հայ երիտասարդների հետ աշխատելը։ Ուսանողներին, որոնք հետաքրքրված են այսպիսի թեմաներում, կարելի լինի առաջարկել ինչ-որ համատեղ աշխատանքի հնարավորություն։ Արամ Գալստյանի դասախոսությունը երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրով է։ Նախաձեռնությունը այսպես փորձում է ոչ միայն հետաքրքիր մաստեր-կլաս ներկայացնել ուսանողներին, այլև Հայաստանը կապել նշանավոր հայերի հետ։ Օգտագործելով իրենց գիտական ներուժը համատեղ գործունեություն իրականացնենք։ Պայմանավորվածությունը կա, Արամ Գալստյանը պատրաստ է Կալիֆոռնիայի համալսարանի լաբորատորիա ընդունել համակարգչային գիտությամբ հետաքրքրվող երիտասարդ գիտնականների և մագիստրոսների։ Գիտնականը Հայաստանում կլինի ևս 3 օր։ Հաջորդ դասախոսությունը Գիտությունների ազգային ակադեմիայում է։ Հայկու Հիասատրյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։